Տեսեք, այս ձեր ցույց տված քարտեզի վրա այս մի կտորը գույն չունի, ընդհանրապես գույն չունի։ Եվ այն ինչ որ դուք նկարագրեցիք, նկարագրեցիք Հայաստանի Հանրապետությունը, հայ ժողովրդին եւ մեզ բոլորիս աշխարհաքաղաքական թակարդից դուրս բերելու պրոցեսը գիտակցության եւ գիտելիքի արդյունքում, եւ ես հպարտ եմ, որ առաջնորդել եմ այդ գործընթացը։ Այն ինչ որ դուք նկարագրեցիք, դա մի պրոցես է, որ ես միջին վիճակագրական հայաստանյան մտածողությունը կարողացել եմ հաղթահարել, ինչի արդյունքում մենք այսօր ունենք անկախ ինքնիշխան պետություն։ Ինչ վերաբերվում է նրան, որ դուք ասում եք, որ ես ձեզ արգելել եմ Արցախ բառը ասել, դուք 5-6 անգամ այստեղ Հայաստանի Հանրապետության կառավարության շենքում այդ անունը ասեցիք։ Ես ուրիշ բան եմ ասում։ Ես ասում եմ, որ մենք պետություն ենք եւ պետք է հասկանանք, որ ասված ամեն արտահայտություն, արված ամեն քայլ ունի արժեք, որևէ արժեք։ Այդ արժեքը կարող է լինել պոզիտիվ, այդ արժեքը կարող է լինել նեգատիվ, եւ ամեն ինչ ունի իր պատճառահետևանքային կապերը, եւ սա պետական գիտելիք ձեռք բերելու շատ կարեւոր մի գործընթաց է։ Ես չեմ ասել, որ գեներալները վախկոտ են, ես ասել եմ, կան վախկոտ գեներալներ եւ դասալիքներ, եւ այո, նրանցից շատերը դատվում են։ Մյուս մենք ունենք թալանչի գեներալներ, որոնք անցնում են ապօրինի գույքի գործով, եւ մենք ունենք կոռուպցիայի գործերով անցնող գեներալներ, եւ գեներալի ուսադիրը ոչ մեկին, ընդհանրապես ես կարծում եմ, որ մենք հերոս բառը պետք է շատ զգուշ օգտագործենք, որովհետեւ այնքան օգտագործել ենք այդ բառը, որ ըստ էության ստացվում է, որ մենք իրական հերոսներին լղոզել ենք վերբալ հերոսների մեջ։ Այո, մենք եթե այդպես չլիներ, կամ այդ ինչ նորություն է, որ մի հատ էլ նորից բան են դարձրել, վիճարկման առարկա են դարձրել։ Այն որ մենք տասնյակ հազարով մարտական առաջադրանքը կատարելուց հրաժարված մարդիկ ունենք, այսինքն այդ էլ պետք է ումից ենք թաքցնում, ուզում եմ հասկանամ, ումից ենք թաքցնում։ Այն որ որևէ ժամանակ, որևէ ստորաբաժանում, ի տարբերություն 44-օրյա պատերազմի, ներողություն, 4-օրյա պատերազմի, զենքի ոչ մի պակաս չի ունեցել։ Այդ փաստի հետ պետք է առերեսվենք, թե չէ։ Ոչ մեկը որևէ զենքի պակաս չի ունեցել։ Ես նախորդ անգամ էլ ասացի, 2023 թվականի իրադարձությունների ժամանակ Անվտանգության խորհրդի նիստում քննարկում ա եղել եւ բնականաբար մենք տեղեկություններ ունեցել ենք, թե սեպտեմբերի դրությամբ Ղարաբաղի տիրապետության տակ ինչ զենք զինամթերք ա եղել եւ ինչ հատված է մտել պրոցեսի մեջ։ Չնչին աննկատ մասը, չնչին աննկատ մասը, եւ այս խոսույթին հակադրել զոհերի գործոնը, կներեք, այդքան է պրոֆեսիոնալ չի, ես բոլոր զոհերի առաջ ծնկի եմ գալիս եւ խոնարհվում եմ, բայց դա մեկը մյուսի հետ կապ չունի։ Նոյեմբերի 5-ին գիտեք ինչ, այդ խոսույթները, գիտեք, մարդիկ թող իրանց փախնելը, թող իրանց ճողոպրելը չկապեն իմ հրամանների հետ։ Ես նման հրամաններ չեմ տվել։ Մարդիկ ուզեցել են այդպիսի հրամաններ ստանան, ես այդպիսի հրամաններ երբեք չեմ տվել։ Այդ ով որ տենց բան ասում է, ինքը ճողոպրողների բանակից է։ Ես ներողություն եմ խնդրում բոլոր այն մարդկանցից, ովքեր իրենց քաղաքացիական եւ զինվորական պարտքը մինչեւ վերջ կատարել են, երբեմն կարող է տպավորություն ստեղծվել, ոչ թե խոսակցության մեջ ստացվում է, որ թացը չորին խառնվում է։ Ես երբեք թացը չորին չեմ խառնում եւ մարդկանց եւ իրերը կոչում եմ իրենց անուններով։ Այո, մենք ունեցել ենք վախկոտ գեներալներ, կոռուպցիայի արդյունքում գեներալ դարձած մարդը ինչ պետք է լինի։ Ծառայության արդյունքում բանում, դիրքերում, բանի պահածոների բանկաները կախել են, իրանց դղյակները Երևանի կենտրոնում սարքել, չգիտեք։ Այսինքն ինչ, բա դուք էլ ուզում եք մեր երեխեքին խաբենք եւ այդ մարդկանց, որոնք ոչ իրենց ֆիզիկական ֆորմայով կամ ընդհանրապես այդ զինվորականի տեսքա, փորները 3 մետրը դեմը գցած գեներալը ո՞րն է։ Այդ զինվորականի տեսքա ընդհանրապես։ Լուրջ եք ասում։ Այսինքն, լսեք, նախ Սուրեն, էլի զինվորական ծառայությունը ուրիշ բան է։ Զինվորական ծառայությունը պետք է ստանդարտ ունենա։ Զինվորականը պետք է ֆիզիկական պատրաստության որոշակի ստանդարտի համապատասխանի։ Բա որ հետո մարդկանց հետ բաներ են տեղի ունենում, ասում ենք, ինչի են տեղի ունեցել։ Որտեւ մարդիկ կամ ֆիզիկապես, կամ հոգեբանորեն պատրաստ չեն դրան։ Պատրաստ չեն լինում։ Ես պնդում եմ, որ մենք ունեցել ենք, եւ էսա ընթացքում կպարզվի, մարդիկ եկել են Ղարաբաղից, ստեղ բան են ելնում, կներեք արտահայտության, տղամարդամիշ են ելնում, բայց բան են եղել, 44-օրյա պատերազմի ժամանակ նրանց պատմությունները, որ ուսումնասիրում են, մեկը խուճապ տարածող ա եղել, մեկը դասալիք ա եղել, մեկը որդուն դիրքերից փախցնող ա եղել։ Այդ հիմա հեշտ է օպերայում գալ, կանգնել, դոշ ծեծել։ Կպարզվի, ում որ կպարզվի, հերթով անունները կտանք, հերթով անունները կտանք, հերթով անունները կտանք եւ կդատվեն այդ մարդիկ, կդատվեն այդ մարդիկ։ Եվ ես հույս ունեմ, որ Հայաստանի դատական համակարգը այդ մարդկանց հետ կվարվի այնպես, որ իրանք որ կոչմանը արժանի են, գան այդ կոչմանը հասնեն, այսինքն շարքային։ Նրանք պետք է այդ կոչումներից զրկվեն, որովհետև այդ ուսադիրները կրելու իրավունք չունեն։